պարգևներով բարգևատրելու մասին։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստեղծման և կայացման, հայրենիքի պաշտպանության և անվտանգության ապահովման գործում մատուցած բացառիկ ծառայությունների համար գեներալ դնդապետ Գուրգեն Հարությունի Տարիբալթայանը հետմահու պարգևատրվել է հայրենիքի շքանշանով։ Իմ կյանքի ընթացքում ես բախտ եմ ունեցել գեներալ Տարիբալթայանի հետ հետշփվելու և քննարկելու և ծանոթ լինելու այդ հայրում և շատ ջերմ անհատին ինքնին։ Պետք է հիշենք, որ մենք առաջին պատերազմը հաղթել ենք և հիմնական պատճառներից մեկը նաև նա էր, որ հայրենիք վերադարձան հիմնական խորհրդայինության տարբեր վայրից մեր հայրենակիցները դերելով ռազմագիտություն, ռազմական արվեստ, պրոֆեսիոնալիզմ և իրենց երկար տարիների գործառություն։ Գեներալ Տարիբալթայանը իր կրթությունը ստացել է, եթե չեմ սխալվում, և Ֆրունզեի ակադեմիայում և Գլխավոր Շտաբի ակադեմիայում և այդ ամբողջ գործառությունը իր կյանքի բերեց հայրենիք դառնալով մեր Գլխավոր Շտաբի առաջին ղեկավար հրամանատարը և երկար տարիներ ծառայած ընդմիջում հանրապետության նախագահի որդան։ Ես իր զավակների ընտանիքին մաղթում եմ առողջություն և վստահ եմ, որ իկող բոլոր սերունդները իր հիշատակը վարանա։ Հայրենիքի պաշտպանության և անվտանգության ապահովման գործում մատուցած բացառիկ ծառայությունների, մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերածան ծնվիրության և բարիության համար Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության զորամասի հրամանատար գնդապետ Թաթուլ Լավրենտի Ղազարյանը հետմահու պարգևատրվել է հայրենիքի շքանշանով։ Ձեր հայրենիքի նվիրվածությունը, իր նվիրվածությունը, պարտականությունը, կատարելու պատրաստականությունը, կարգապահությունը, իր հրամանատար դինելու որոշում ընդունելու և փայլուն որոշումներ ընդունելու մեծ տաղանդելու շնորհ և ամբողջովին նվիրվելու հայրենիքի շնորհայրենաց։ Եվ իմ խոսքը Ես ավված եմ եմ դու և ձեր ընտանիքն եմ շարունակում են պայցար և հայրում ինչ որտեղ դժվար հանում ձեզ համար։ Բոլոր ընկերները և զինվորական և ռազմական բարեկամներ մարդ փոքր ճանաչել են հայրենիքի բոլորը տարիներ և տարիներ և տարիներ իր պակասը զգալու, իր ֆիզիկական պակասը զգալու, բայց իր հոգևոր պակասը ոչ չի զգալու, որտեղ իր օրինակը օրինակ լինելու և իր ընկերների և իր բարեկամների և ռազմական զինվորական ընկերների, որոնց են ծառայել և շարունակում են, նրանց համար ովքեր շարունակում են ծառայել և մեր բանակի համար և իհարկե ցանկացած տարի համար։ Քո պարտականությունը դրանց շարունակել այն, ինչ որ հայրդ քեզ է շարունակել, իսկ հայրդ քեզ շարունակել այն նվիրումով ծառայել հայրենիքին։ Ձեր ընտանիքին մորդ մեր համբերություն, հպարտություն և նրա առողջություն։ Հայաստանի Հանրապետությունը կորոնավիրուսային համավարակի կանխարգելման, վերահսկման և բուժման աշխատանքների կազմակերպման և համակարգման գործում ներդրած ավանդի համար Աստղիկ բժշկական կենտրոնի տնօրեն Ազատուհ Մարատի Ասատրյանը պարգևատրվել է Մխիթար Հերազգու մեդալով։
Երևան քաղաքում կա հիվանդանոց, որը ոչինչով չի տարբերվում միջազգային, եվրոպական, ամերիկյան որևէ հիվանդանոցից, եւ ինչ որտեղ նաեւ առավելություններ ունի, որովհետեւ այն հոգատարությունը, պրոֆեսիոնալիզմի, մարդկության դիսցիպլինայի առումով եվրոպական է, բայց ավելանում է նաեւ մեր հայկական հոգատարությունը, որ այդպես եվրոպական չէ։ Այսինքն մենք կտել ենք այն մոդելը, որ լավագույններից մեկն աշխարհում։ Պրոֆեսիոնալիզմ, կարգապահություն, մաքրություն, դիսցիպլինա կոչված է կարգապահություն։ Եվ դրա կողքին իհարկե այն մարդկային ջերմ հոգատարությունը, որ հատուկ է մեր ազգին։ Եվ վստահ եմ, որ Հայաստանում կան նաև այլ բժշկական կենտրոններ, որոնք նմանատիպ բարձր որակ ունեն, որովհետև միայն այդպիսի որակի դեպքում դու կարող ես ոչ միայն ամեն օրվա խնդիրները լուծել, այլ նաև, երբ որ ժամանակը գալիս է եւ անսպասելի ունեն կորոնավիրուսի նման անհավիր, դու ուղղակի պատրաստ ես, պետք չի պատրաստ։ Հաջողություն եմ ձեզ մաղթում, ձեզ առողջություն։ Ներկայացնում եմ բացումներ կանեմ։ Ձեզնից յուրաքանչյուր ես հույս ունեմ, այսօր իր հետ տանելու է նաև վստահությունը, որ պետությունը մեր հայրենիքը և մեր ժողովուրդը երբեք անուշադիր չի ձեռնտու։ Այսինքն այնինչ, որ դուք անում եք, կամ ձեր հարազատներն են, ձեր հայրը, քո հայրը, եղբայրը, դուք ինքները, պետք է իմանաք, որ մեր ժողովուրդը այսօր գնահատում է ձեզ, պետք է իմանաք, որ մենք ամեն ինչ պետք է անենք, որ յուրաքանչյուր անձ, որ նվիրումով աշխատում է հայրենիքի համար, անպայման իր շնորհակալության խոսքը ստանա։ Եվ այս շնորհակալության խոսքը ձեզ համար չի միայն, ձեր ընտանիքի համար չի միայն։ Այդ գնահատականը շատ կարևոր է հայ ժողովրդի մնացած բոլոր զավակների համար։ Լավ, անպայման պետք է գնահատվի, ամեն մարդ պետք է իմանա, որ նվիրում է հայրենիքին, հերոսական քայլ, աշխատանք է հայրենիքի համար։ Ամեն օրյա կարգապահ աշխատանքը պետք է գնահատվի, գնահատականը էական։ Կրկին անգամ ուզում եմ վստահեցնել ձեզ, որ ես անձամբ և մեր հայրենիքը հիշում և գնահատում ենք ձեզնից յուրաքանչյուրի կամ ձեր ազգականների ներդրում, շնորհակալ եմ բոլորին և մաղթում եմ բոլորին հաջողություն և առողջություն։ Եվ գործնեայություն իմ պարզ ներկայացնեք եւ մեր ժողովուրդ։ Բարո՜վ։